Առաջին դրատվականը շարունակում է աշխատել Տավուշի մարզում, մենք նոյեմբերյան քաղաքում ենք, այստեղ կզրուցենք քաղաքապետի թեկնածու գործող քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանի հետ։ Նշեմ, որ այստեղ ընտրությունները հետաքրքրաժարշ են լինելու, որովհետև նոյեմբերյանին են միացված եւս 8 համայնքներ կառավարության որոշմամբ եւ մի շարք համայնքների ղեկավարներ իրենց թեկնածությունն առաջադրել են։ Այս պահին նոյեմբերյանում քաղաքապետի թեկնածուների թիվը 7-ն է։ Արդեն 5-րդ անգամ է կստեղության առաջադրվում, ինչ խնդիրներ եք տեսնում նոյեմբերյանում եւ 5-րդ անգամ առաջադրվելով ինչ խնդիրներ եք փորձելու լուծել։ Այո, ես առաջադրվում եմ 5-րդ անգամ, այս անգամ լրիվ տարբեր իրավիճակ է, քանի որ նոյեմբերյանի տարածաշրջանում տեղի է ունեցել խոշորացման գործընթաց եւ նախկին 19 համայնքները այսօր միավորվելու են եւ դառնալու է 3 համայնք։ Կոնկրետ նոյեմբերյանի փնջի մեջ եւս միավորվելու են մեզ 8 գյուղական համայնք եւ նոյեմբերյան կենտրոնով դնելու է նոյեմբերյան համայնքը։ Սա նոր գործընթաց է, մենք առաջին անգամ ենք այս նման իրավիճակի մեջ, բայց կարծում եմ, որ հաշվի առնելով այս արդեն 11-րդ տարին է, որ ես կտնվում եմ տեղական ինքնակառավարման մարմինների համակարգում եւ աշխատում եմ որպես համայնքի ղեկավար, կարծում եմ, որ իմ այս տարիների ընթացքում ձեռք բերած փորձը, կարողությունները, ճանաչված լինելը, մի խոսքով աշխատանքին քաջատեղակ լինելը ինձ թույլ կտա, որպեսզի առաջիկայում խոշորացված համայնքի բարագայում նույնպես համայնքի ղեկը վերցնելով ձեռքս, կարող եմ միանշանակ ասել, որ այս բարդ պատասխանատու դժվարին, բայց ինչու՞ չէ նաև պատվաբեր աշխատանքում, ես ինձ կդերսավորեմ այնպես, որ ինձ քվետված ժողովուրդը չի պաշտպանի իրեն կատարած առարկի համար, իրան տված քվեի համար։ Նոյեմբերանցիները մատնանշում են, որ նոյեմբերանում կուտակված խնդիրները շատ են, հա, գլխավոր հարցը մնում է աշխատատեղերի ստեղծումը, նաև արտագաղթից էին խոսում մանավանդ երիտասարդների շրջանակում, նշում էր, որ երիտասարդները կրթությունը ստանալուց հետո ոչ մի կերպ չեն կարողանում աշխատանք գտնել նոյեմբերանում կամ հարակից այլ համայնքներում եւ ստիպված արտագաղթում են։ Այս ուղղությամբ ինչ աշխատանքներ, ինչ ծրագրեր են նախատեսված եւ նաեւ հաշվի առնենք այն, որ նոյեմբերյանը եւս հակառակորդի դիտակետում էր լինում, տեսել ենք, որ այս ուղղությամբ էլ կրակոցներ եղել են, անվտանգության նաեւ մասով, հա, ինչ ծրագրեր կան բանակի հետ համատեղ։ Ինչպես Հայաստանի Հանրապետության բոլոր համայնքներում, այնպես էլ նոյեմբերյան համայնքում, այո, կան խնդիրներ, ու դրանք միշտ լինելու են, բայց ասել, որ նոյեմբերյան համայնքը, համայնքի ղեկավարը աշխատատեղ կարող է ստեղծել եւ պարտավոր է ստեղծել, դա մի քիչ տեղին չի, դա բավականին բարդ խնդիր է, բարդ գործընթաց է, եւ կարծում եմ, որ մենք օրենքով վերապահված լիազորություններ ունենք եւ այդ լիազորությունների շրջանակներում մենք պետք է իրականացնենք մեր աշխատանքը, որը հիմնականում մի միտում ունի՝ ծառայել ժողովրդին, ասինքն նոյեմբերյանի քաղաքապետարանի բուն գործունեությունը ծառայություն մատուցելն է, այլ ոչ թե աշխատատեղ ստեղծելը, դա վեր է մեր ուժերից, բայց հնարավորության սահմաններում մենք համագործակցելով անաձեռներեսների հետ, տարբեր կազմակերպությունների հետ փորձում ենք, մտածում ենք նաև լրացուցիչ աշխատատեղեր ունենալու եւ մեր համայնքի բնակիչներին աշխատանքով ապահովելու համար։ Վերադառնալով խոշորացման թեմային, օրինակ ոսկե պարի բնակիչները, բարեկամավանի բնակիչները դժգոհություն էին, հա, արտահայտել, նշելով, որ չեն կարող ամեն խնդրի պարագայում հասնել նոյեմբերյան եւ այստեղ իրենց խնդիրները ներկայացնել եւ կտրականապես դեմ էին խոշորացմանը, այնուամենայնիվ կառավարությունը գնաց այդ քանի տեսակ, նաեւ ակցիաներ այստեղ եղան։ Ինչպես եք պատկերացնում այստեղ նստած այնտեղի խնդիրների լուծումը, հա։ Բնականաբար այս կա մի քիչ ժողովրդի մեջ ընդվզում, որովհետև կոնկրետ նոյեմբերյան համայնքի պարագայում, նոյեմբերյանի տարածաշրջանի ես խոշորացում եմ, մի քիչ հապճեպ ստացվեց, բայց ինչևից է, դա գործընթաց է եւ սկսվել է, աշխարհը անցել է այս ճանապարհով եւ այսօր էլ
մենք ենք պատրաստում անցնել այդ ճանապարով, որի համար արդեն իսկ կա ազգային ժողովում ընդունված օրենք եւ այդ գործընթացը մեր մոտ սկսված է։ Եվ այն մտահոգությունը, մտավախությունը, որ ոչ միայն ձեր ասած բարեկամավանի, այլև մյուս բոլոր բնակավայրերի բնակիչները, որ կարող է ունենան, դա շատ շուտով կփարատվի, քանի որ ըստ էության բնակիչների ժողովրդի համար դեպի վատը ոչինչ չի փոխվելու, այն բոլոր գործառույթները, որ մի ժամանակ իրականացնում էր իրենց համայնքի ղեկավարը եւ իրեն աշխատակազմի հետ միասին, այդ բոլոր գործառույթները ինքը արդեն իսկ գնելով ոչ թե համայնքի ղեկավար, այլ վարչական ներկայացուցիչ, որը նշանակվելու է ընտրված համայնքի ղեկավարի կողմից, պարտավոր է իրականացնել իրեն բոլոր գործառույթները այն բոլոր ոլորտներում, ինչպես ինչ որ նանում էր համայնքի ղեկավարի պաշտոնում, ի տարբերություն երկու հանգամանքի. Ինքը չունի որոշում կայացնելու իրավունք եւ ինքը չունի բյուջե ծախսելու իրավունք. Այդ ամենը արվելու է միայն համայնքի ղեկավարի կողմից, բայց բոլոր աշխատանքները, բոլոր ծառայությունները, ինչպես նոյեմբերյան քաղաքում, այնպես էլ ցանկացած բնակավայրում կատարվելու են եւ ոչ մի բնակից, ոչ մի բողոքելու առիթ չի ունենալու։ Համայնքի ղեկավար թե վարչական ներկայացուցիչ, իհարկե բան չի փոխվում եւ այնինչ այն ժամանակ արվել է, հիմա նույնը հիմա է արվելու եւ եթե այն ժամանակ ես որպես հարակից համայնքի ղեկավար իրար հետ որևէ ենթակայություն չունենալով մի քիչ մենք կողքից ենք այդ ամեն ինչին նայում, հիմա անմիջապես մենք նույնպես լինելու ենք այդ վարչական ներկայացուցիչի կողքը եւ այդ եղած խնդիրները, հարցերը մենք միասին ենք բարձրացնելու, միասին ենք փորձելու պայքարելու ցանկացած երևույթի դեմ։ Բյուջեն ինչպես է կարգավորել։ Բյուջեն համայնքը ունենալու է մեկ ընդհանուր բյուջե եւ ավականու կողմից հաստատված թե մուտքային, թե ծախսային, երկային մասերով մենք միջև հունվարի 1-ը կհաստատենք մեր բյուջեն եւ հունվարի 1-ից նոր ֆինանսական տարում կտնօրինենք մեր բյուջեն, այնպես ինչպես ընդունել է ավականը։ Եվ յուրաքանչյուր համայնքին բնականաբար կնայվի հավասար ձևով ըստ իրենց բնակչության թվից կախված բնականաբար բյուջեի եւ մուտքերի ակնկալիքը մեր սեփական երկրաբնակիչների եւ ծախսը համայնքից համայնքի կենտրոնից դեպի տարբեր բնակավայրեր կողորդվեն եւ ճիշտ ժամանակին այդ ծախսումները կատարելով այդտեղում կունենանք աշխատանք։ 7 տեխնացու կա եւ նաեւ համայնքներից կան տեխնացուներ։ Ընտրություններին մրցակցություն է սպասվում նաեւ հաշվի առնելով այն, որ համայնքների ղեկավարները ստեղության նաեւ դեմ էին հա խոշորացմանը։ Իհարկե մրցակցություն լինելու է եւ մրցակցության արդյունքում բնականաբար լինելու է մեկը, ով կհավաքի ամենաշատ ձայները եւ ժողովրդի այդ ընդհանուր քվեի արդյունքում հենց այդ մեկն էլ իրավունք կստանա ղեկավարելու իրենց համայնքը առաջիկա 5 տարիների ընթացքում։ Այստեղ հետաքրքիր պատկեր կա, հա, հանրապետական կուսակցությունից բացի ձեզանից կան նաեւ անձիկ, ովքեր ինքնն առաջադրվել են։ Ձեզ կուսակցությունն է առաջադրել, կան նաեւ հանրապետականներ, ովքեր ինքնն առաջադրվել են։ Այսինքն ձեր հանրապետական գործընկերները ձեզ չեն վստահում, ինչպեսի իրավիճակ է, թե ուղղակի առաջադրվել են մրցակցության ֆոնդ ստեղծելու համար, դա հասկանալ։ Դա նորմալ բնական երևույթ է, հանրապետական կուսակցությունը պետք է առաջադրեր իր տեխնացում եւ բնականաբար պետք է առաջադրեր մեկ մարդու, բայց նաեւ նորմալ եմ համարում, որ մրցակցության մեջ կան նաև եւ անկուսակցական եւ ելի հանրապետական կուսակցության անդամներ, որոնք ինքնը առաջադրմամբ են գրանցվել ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում, որպես համայնքի ղեկավարի թեկնածու։ Ես դրին նորմալ եմ համարում, մարդիկ գտնում են, որ իրենք էլ կարող են եւ բոլորի ես կայացրած որոշումները ես հարգում եմ, անձամբ բոլորին ճանաչում եմ, բոլորին շատ հարգում եմ եւ սեպտեմբերի 18-ին ապարզվելու թե ով ընտրվեց մեր համայնքի ղեկավար։ Շատ է խոսվում, որ ժամանակն է, որպեսի երիտասարդներին ճանապարհ տան, որպեսի երիտասարդները կան նաև ինչու՞ չէ կառավարմանը, իդե կան նաև որոշ համայնքների, այսպես ասած, ղեկին։
Դուք անելիք տեսնում եք, հա, ձեր մասով կոնկրետ անելիք տեսնում եք, թե պատրաստ եք նաև զիջել։ Չէ, նման հարցադրում ես չեմ ընդունում, ես արդեն այսօր առաջին օրն եմ պաշտոնական քարոզարշավի, մենք այսօր հենց այսօր ունեցել ենք երկու պաշտոնական հանդիպում մեր կոլեկտիվների հետ եւ ներկայացնում ենք մեր ծրագրերը, ներկայանում ենք մարդկանց, որպեսզի մարդիկ վաղը մյուսօրը քվեա խցիկ մտնելուց առաջ կայացած լինեն իրենց որոշումը, թե ում որ տեխնազույ օգտին պետք է քվեարկեն։ Ի բնական եմ համարում, որ տարիների ընթացքում նոր ծերունդի աճում երիտասարդությունը մեծանում է, փորձը ձեռք բերում եւ այսպես թե այնպես գալու է ժամանակը, որ այդ ծերունդափոխություն լինելու է։ Նոյեմբերյանում բնակիչների թիվը որքան է եւ նաեւ այն համայնքներին, ովքեր ըստեղության միացվեցին, որոնք փոխվեցին։ 6000 բնակչություն ունի նոյեմբերյան քաղաքը եւ 10000 միանում է եւ ընդհանուր բնակչությունը կկազմի 16000 մարդ, որից ընտրողների թիվը 13000 մարդ է։ Բայց բնականաբար այդքանը չեն կարող գալ մասնակցել, կլինի մասնակցության տոկոսը մի քիչ-քիչ եւ ես արդեն ծրտվելով ուզում եմ հորդորել բոլոր իմ համակարգակցներին, փնջի մեջ գտնվող բոլոր ընտրողներին, որ անպայման գան եւ մասնակցեն ընտրություններին, որովհետեւ ինչքան բարձր լինի ընտրության մասնակիցների տոկոսը, այնքան ճիշտ ընտրություն կկատարվի։ Նկատում եք ընտրակերտիկներն այնքան քիչ կկատարվեն։ Որպես կանոն նոյեմբերյանի տարածաշրջանում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ որևէ կերտիկ չի կատարվում։ Որևէ կերտիկ։ Իսկ հանրապետականների նկատմամբ վերաբերմունքը հատկապես վերջին շրջանում, հաշվի առնելով վերջին իրադարձությունները, սասնածռերի հետ կապված նաև, կրկին սաստկացավ, հասարակությունը մի տեսակ սկսեց ավելի խորացնել անվստահությունը հանրապետականների նկատմամբ։ Գիտեք, ներկայացնում եք հանրապետականը, սրան ինչ կասեք, հա։ Բերեք խոսանք նոյեմբերյանի տարածաշրջանի մասին։ Նոյեմբերյանի տարածաշրջանում ինչ տեսակ է տունեն իշխանությունների վերաբերյալ, ոչ միայն քաղաքային, այլ առհասարակ։ Նորմալ։ Մարդիկ բնականա կան որոշակի դժգոհություններ եւ ցանկացած երկրում կա, բայց դրանք անցողի ընթացիկ դժվարություններ են եւ մենք հենց այդ դժվարությունների պարագայում կոնկրետ ես 5-րդ անգամ եմ առաջադրել իմ տեխնաստյունը, ես բնականաբար այդ ամենին չզանրու թեթև եմ արել, դրել եմ քշարքի նժարի վրա եւ գտնում եմ, որ կա այն բոլոր հնարավորությունները, որ մարդիկ նորից կրկին անգամ կվստահեն եւ իրավունք կվերապահեն ընտրված ավագանու հետ միասին առաջիկա 5 տարիները նոյեմբերյան խոշոր համայնքում կայացնել որոշումներ իշա մեր բնակչության, իշա մեր ժողովրդի։ Առաջին խնդիրները, որ պետք է լուծվեն ըստ ձեզ, որոնք են, հա, առաջնակարգ։ Դրանք բավական երկար քննարկման արդյունքում պետք է կայացնենք այդ որոշումները։ Ես քաջատեղյակ եմ նոյեմբերյան քաղաքային համայնքի բոլոր խնդիրների։ Իսկ մյուս համայնքների։ Մյուս համայնքների բոլոր համայնքի ղեկավարների եւ աշխատակազմերի հետ հենց ընտրություններից մի քանի օր հետո մենք նախաձեռնել ենք բազմաթիվ հանդիպումներ, վեր ենք անելու բոլոր խնդիրները եւ առաջնահերթությունը համայնքի բնակիչը, ոչ թե համայնքի ղեկավարը, համայնքի բնակիչը առաջնահերթությունը որ խնդրին որ կտա, այդ ուղղությամբ մենք կկազմենք մեր հետագա պլանները։ Մենք այսպես թե այնպես այս նոր ձևաչափով խոշորացված համայնքով աշխատելու ենք հունվարի 1-ից հետո, մինչև հունվարի 1-ը համայնքները աշխատելու են իրենց 5 ձևով, իրենց 16 թվի բյուջեով, 16 թվականի հաստիկներով, իսկ այդ ամեն ինչը նոր ձևաչափը լինելու է հունվարի 1-ից հետո։